Արմավի տարածաշրջանային պետական քոլեջը իր բարձր կապահովող կրթական համակարգի շնորհիվ առաջատարն է Արմավիրի մարզում։ Քոլեջում իրականացվում են միջին մասնագիտական կրթական ծրագրեր տարբեր մասնագիտությունների գծով, ինչպիսիք են էկոնոմիկա, հաշվապահական հաշվառում և աուդիտ, ֆինանսներ, մենեջմենթ, ագրարային, իրավագիտություն, փոխադրումների կազմակերպում և կառավարում տրանսպորտում, գյուղատնտեսագիտություն, ագրոնոմիա, խմորման արտադրության տեխնոլոգիա և գինեգործություն։ Քոլեջում կրթական ծրագրերով ուսուցում ստացած և բարձր առաջադիմություն ցուցաբերած միայն լավ և գերազանց գնահատականներ ունեցող շրջանավարտները ուսումը կարող են շարունակել Հայաստանի բարձրագույն բուհերում։ Քոլեջում կա նաև ջերմոցային համակարգ, որտեղ ուսանողները իրենց իսկ կողմից աճեցնում են լոլիկ, խաչասերման արդյունքում էլ ստացած սիրանենիները վաղահաս սորտերն են։ Քոլեջը նաև անմասն չի մնացել Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներից։ Քոլեջում տեղադրվել է Հայոց մեծ եղեռնը խորհրդանշող ծառ, որի մի հատվածում լինելու են կոտորածների ենթարկված, իսկ մյուս մասում կոտորածներից փրկված և աշխարհասփյուռիղած հայ ժողովրդի կյանքից դրվագները պատկերող նկարներ և խորհրդանիշեր։ Իսկ քոլեջի փոքր դահլիճում արդեն իսկ ընթացքի մեջ է մոտորերս կայանալի մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների նախապատրաստական աշխատանքները։